Top Model Production-ը ներկայացնում է։
շապին հայկական ասացված։ Մի փոքր վերապոխված, ասա ով է ժյուրի, կասեմ թե ինչպես կանցնի մրցույթը։ Մենք համոզված ենք, որ ժյուրին լինելու է ինչպես միշտ, այնպես էլ այսօր շատ արդար, առաջարկ և մրցույթը մեկնարկել է հիանալի դրամատրության, եւ կարծում եմ, հուսով եմ, որ ժյուրին վայելում է ճիշտ այդ դրամատրությունը։ Դիզայներ, ձևավորող, կոլաժիստ Կարինե Սահակյան։ Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի Կուլտուրայի ֆակուլտետի դասախոս, արվեստագիտության թեկնածու, բազմաթիվ միջազգային կինոփառատոների լավնեկիր, կինոռեժիսոր Արսեն Արաքելյան։ Ռայ Սթար, դպրոց ստուդիայի հիմնադիր տնօրեն, մատնահարդարման մրցույթների լիցենզավորված կազմակերպիչ, դիզայներ, նեյ ստիլիստ Ռաիսա Մելքոնյան։ Ոսկե Նուր հոլդինգի գլխավոր տնօրեն Լուսինե Բաղդասարյան։ Հայաստանի ազգային պարարվեստի և պարագետների միության անդամ, Հայկ պարախմբի գեղարվեստական ղեկավար Արթուր Գևորգյան։ Աշխարհ 2005 մրցույթի մրցանակակիր Մանիկենուհի ես ամսագրի գլխավոր նմագիր Անի Քոչար։ Եվ ես սիրով ուզում եմ ներկայացնել Թոփ Մոդել Հայաստան 2012 մրցույթի նախագահին, Գեղեցիկ Արվեստների ազգային ակադեմիայի ռեկտոր, պրոֆեսոր, նկարիչ Էդուարդ Սեթրակյանին։ Հայկական ասացված, մի փոքր վերապոխված, ասա ով է ժյուրի, կասեմ թե ինչպես կանցնի մրցույթը։ Մենք համոզված ենք, որ ժյուրին լինելու է ինչպես միշտ, այնպես էլ այսօր շատ արդար, առաջարկ և մրցույթը մեկնարկել է հիանալի դրամատրության, եւ կարծում եմ, հուսով եմ, որ ժյուրին վայելում է ճիշտ այդ դրամատրությունը։ Դիզայներ, ձևավորող, կոլաժիստ Կարինե Սահակյան։ Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի Կուլտուրայի ֆակուլտետի դասախոս, արվեստագիտության թեկնածու, բազմաթիվ միջազգային կինոփառատոների լավնեկիր, կինոռեժիսոր Արսեն Արաքելյան։ Ռայ Սթար, դպրոց ստուդիայի հիմնադիր տնօրեն, մատնահարդարման մրցույթների լիցենզավորված կազմակերպիչ, դիզայներ, նեյ ստիլիստ Ռաիսա Մելքոնյան։ Ոսկե Նուր հոլդինգի գլխավոր տնօրեն Լուսինե Բաղդասարյան։ Հայաստանի ազգային պարարվեստի և պարագետների միության անդամ, Հայկ պարախմբի գեղարվեստական ղեկավար Արթուր Գևորգյան։ Աշխարհ 2005 մրցույթի մրցանակակիր Մանիկենուհի ես ամսագրի գլխավոր նմագիր Անի Քոչար։ Եվ ես սիրով ուզում եմ ներկայացնել Թոփ Մոդել Հայաստան 2012 մրցույթի նախագահին, Գեղեցիկ Արվեստների ազգային ակադեմիայի ռեկտոր, պրոֆեսոր, նկարիչ Էդուարդ Սեթրակյանին։ Այսօր ճիշտ ասած տոն է, ճիշտ ասած թե բոլոր մանուկները երեխա, բոլորն էլ լավն են, պարզապես երբեմն պահը լինում, որ ասենք իրոք ժվանանում ես, դաշե լինում է, որ մենք էլ ենք իրական բարձրություններ է լինում, բայց պետք է ընտրել համալան դեր վերջ-վերջոց համարցույթը։ Շնորհակալություն։ Прекрасный праздник, просто надо наель, ураханам. Окей, бегу меня артель на артель.
the birds that flew in the summer sky, when our love was new and our hearts were high, when the day was young and the night was long and the moon stood still for the nightbird song. If you go away, if you go away, if you go away. But if you stay, I'll make you a day like no day has been, or will be again. We'll sell the song, we'll ride on the rain, we'll talk to the trees, we'll worship the wind. And if you go, if you go away, as I know you must, there'll be nothing left in the world to trust. Just an empty room full of empty space, like the empty look I see on your face. I've been the shadow of your shadow. I thought it might have kept me. Nothing left in the world to trust.
just an empty room, full of empty space, like the empty look I see on your face. I've been the shadow of your.